Շնորհակալություն։ Մի փոքր կուզեի խոսել այսպես կոչված միջի մի խավի մասին, հա՞։ Մենք անընդհատ տարբեր գումարներ ենք սահմանում և դա անվանում որպես հարուստ։ Դուք նշեցիք ձեր խոսքում, պարոն Անանյան, որ մեծամասամբ այս օրտնությունից օգտվում են 1 միլիոնից ավել աշխատավար ստացողները, բայց դրանց անվանեցիք հարուստներ։ 1 միլիոնից ավել ստացողները, դա միջին խավի ցածրագույն շեմն է, ես կասեի։ Ինչու, որովհետև եթե 25 միլիոն դրամանոց բնակարան գնելու համար, 25 միլիոն դրամանոց բնակարան գնելու համար ամսական վճարումը հիպոթեքի կազմում է մոտ 300 000 դրամ։ Հա, ուղղակի մի քիչ մի թեթև հաշվար կանենք, հա։ Միայն միլիոնից ավել ստացողները կարող են իրենց թույլ տալ առհասարակ Հայաստանի Հանրապետությունում հիպոթեքային ծրագրով բնակարան գնել։ Եթե մարդ դրանից ցածր է ստանում, նա առհասարակ երբևէ չի կարող գնել։ Եթե մարդ ունի երեխաներ, պատկերացնենք, հա, 1 միլիոն դրամը ինչպես կարող է բաշխվել։ Եթե 300 000 առնվազն տալիս ես հիպոթեքային, ձմեռային ամիսներին մինչև 100 000 մի քիչ էլ ավել լինում է միայն կոմունալ վճարները։ Մարդ ունենում է երեխաներ, ուտում է, հագնվում է, տրանսպորտից է օգտվում, այդ ամենը միլիոնից անցնում են։ Եվ եթե միլիոնի չափ եկամուտ չկա, դա չի կարող լինել միջին խավ։ Դա նշանակում է մարդ միջին խավին բնորոշ շատ ու շատ բաներից իրեն պետք է զրկի։ Օրինակ, ուսման վարձ չի կարող տալ զավակներին, հա, ծնողներին։ Մենք հայկական ավանդական ընտանիքից ենք խոսում վերջերս այս դահլիճում։ Մենք գիտենք, որ մեր մոտ թոշակներ այնքան են, որ ծնողները որևէ մեկի թոշակով չեն կարող ապրել։ Եվ նույն 1 միլիոն դրամ ստացողը ոչ միայն իր ընտանիքն է պահում, այլև ծնողների, ամուսնու ծնողների։ Եվ այս ամենը հաշվի չառնել եւ ասել, դե եթե մարդ ստանում է 1 միլիոն դրամ, ուրեմն նա հարուստ է եւ նրան չպետք է թույլ տանք օգտվի այս ամեն ինչից, սա ուղղակի աբսուրդ է, սա ուղղակի իրականությանը չտիրապետել է։ Մենք ունենք լրջագույն խնդիր։ Միջին խավը մեր երկրում չի կարողանում կայանալ։ Միջին խավն է, որ պետք է իր ուսերին տանի տնտեսությունը։ Եվ վերջին ժամանակահատվածում մեր մոտ անընդհատ օրենքներ են գալիս միջին խավին հարվածող։ Եվ սա հերթական այդ դեպքերից մեկն է։ Ես գտնում եմ, որ նման մոտեցումը չի կարող ուղղակի հեռանկար ունենալ։ Մենք պետք է հստակ հասկանանք, ինչ է ուզում մեր երկիրը, հա։ Քիչ առաջ խոսվեց այ բազմազավակ դառնալու դեպքում բնակարանային հարցը լավացնելու մասին, կամ եկան մարզից Երևան, բնակարան ձեռք բերեցին, հետո ավելի լավը, կամ երկրորդը, կամ զավակները ձեռք բերեցին։ Մենք ուզում ենք, ինչ ուղերձ ենք ուզում այս օրենքով հղել մեր հասարակությանը, հա։ Նույն մեր պետությունը դեռևս սոցիալական պետություն է, եւ քաղաքացիների սոցիալական հարցերով պարտավոր է զբաղվել։ Մենք ինչ ուղերձ ենք հղում, հա, որ դու գնացիր բնակարան ու վերջ, մեկ անգամ քեզ այդ հնարավորությունը տվեցին։ Հետագայում եթե դու ունես ավելի մեծ բնակարանի կարիք կամ զարգացման կարիք, քո ընտանիքի անդամները ունեն զարգացման կարիք եւ բնակարանի կարիք, պետությունը ձեռքը լվանում է, վերջ, դու ինչ կարող ես արա, դե ձեր ընտանիքից մեկի համար ես արեցինք, մնացածը իրենց գլխի ճատեսնեն, ու դե եղբայրը եղբորը թող չօգնի, որ հետո խնդիրների մեջ չառաջանա։ Սա ի՞նչ մոտեցում է։ Սա պետության մոտեցումն է ընտանիքին, սա պետության մոտեցումն է հասարակության եւ միջին խավի զարգացմանը։ Չեմ կարծում, որ այդ ամենը թույլատրելի մոտեցում է։ Շնորհակալ եմ այսքանով։